Օրվա ամփոփ լրահոսով իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում աշխատում է Սիրակ Կոհանյանը, բարև ձեզ։ Շուշի քաղաքի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց մայր տաճարում Ադրբեջանի կողմից իրականացվող գործողությունները դատապարտելի են, հատկապես որ արդեն իսկ բազմաթիվ են հայկական պաշտամունքի վայրերի եւ հուշարձանների ոչնչացման եւ այդ գործողություններն արդարացնելու նախադեպերը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Ադրբեջանի կողմից Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց մայր տաճարում իրականացվող շինարարական աշխատանքների վերաբերյալ։ Ադրբեջանը Շուշիի մայր տաճարի հետ կապված գործողությունները իրականացնում առանց հայ առաքելական եկեղեցու հետ խորհրդակցելու, ինչը ակնհայտորեն խախտում է հայ հավատացյալների կրոնի ազատության իրավունքը։ Հայկական կողմի բոլոր այն մտահոգությունները, որ Ադրբեջանի այս գործողությունները վանդալիզմի դրսևորում են եւ նպատակ ունեն հայկական ինքնությունից զրկել Շուշիի մայր տաճարը, տաճարը առավել քան հիմնավոր են։ Շուշիի մայր տաճարը Արցախում հայ առաքելական եկեղեցու կարևոր կենտրոններից է եւ այն որպես սպատեղի պետք է ծառայի հավատացյալներին։ Ինչ կազմակերպվում է Ադրբեջանի ղեկավարության կողմից, կարելի է որակել ռասիստական էթնիկ քաղաքականություն, որն ունի էթնիկ ատելություն հայության նկատմամբ, այս մասին հայտնել է ազգային ժողովի Միքայել Խմբակցության ղեկավար Լիտ Մակունցը, անդրադառնալով ադրբեջանցիների կողմից Շուշիի Ղազաչեցոց եկեղեցու գմբեթի քանդմանը։ Ըստ Մակունցի, Ադրբեջանի վարած քաղաքականությունից տպավորություն է, որ այդ մարդիկ չունեն մշակութային պատմություն։ Այլ բարքան բարբարոսություն որակել Ադրբեջանի ղեկավարության քաղաքականությունը հնարավոր չէ ասել։ Սա մի պետության քաղաքականությունն է, որը տպավորություն է թողնում, որ այս մարդիկ չունեն մշակութային պատմություն եւ հենց նման մոտեցմամբ էլ վերաբերվում են հայկական մշակույթին, փորձելով վերացնել բոլոր հետքերը։ Ես կարծում եմ, որ այս հարցը պետք է լինի բոլոր միջազգային կառույցների ուշադրության կենտրոնում, այս հարցով նաև պետք է նաև Մինսկի խմբի համանախագահության ուշադրության կենտրոնում հետագա լուծումների առումով, որովհետև հայության նկատմամբ էթնիկ ատելությունը չի կարող չունենալ արձագանք։ 2016 թվականի ապրիլյան քարորիա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի զեկույցը կքննարկվի ազգային ժողովի փակ նիստում։ Խորհրդարանի որոշման նախագիծը ընդունվեց պատգամավորների 71 կողմ 1 ձեռնպատ ձայների հարաբերակցությամբ։ Հարցը հանրային կարևորություն ու հանրային հետաքրքրություն է ներկայացնում, այլապես չեր դառնա քննիչ հանձնաժողովի ուսումնասիրության առարկա։ Աշխատանքների ընթացքում եւ եզրակացություն կազմելիս պետական տարբեր գերատեսչությունների կողմից արձանագրվել է աշխատանքների արդյունքում կազմված փաթեթը պարունակում է մի շարք նույնիսկ բազմաթիվ պետական գաղտնիքներ։ Պետական տարբեր գերատեսչությունների կողմից արձանագրվել է, որ փաթեթը, որը կազմվել է աշխատանքների արդյունքում, պարունակում է մի շարք, իսկ ասենից բազմաթիվ պետական գաղտնիքներ, այստեղից բխում է միակ հնարավոր գործելա ոճը, փաստաթուղթը գաղտնագրվել է, այն գտնվում է համապատասխան ստորաբաժանման ազգային ժողովի, բոլոր պատգամավորները կարծեմ թե պետք է որ ծանոթված լինեն, որ կարող են գնալ եւ մանրամասն ծանոթանալ։ Այո, պետական գաղտնիք պարունակող բազմաթիվ այլ տեղեկություններ եւս կարող են հանրային հետաքրքրություն ներկայացնել եւ հանրային կարեւորություն ունենալ, բայց դրանք համարվում են գաղտնիք եւ հանրությունը այս պարագայում մասնավորապես իր հնարավորություն ունի ծանոթանալ այդ փաստաթղթերին իր ներկայացուցիչների ազգային ժողովի պատգամավորների միջոցով, դուք եւս կարող եք գնալ ծանոթանալ, կարծում եմ հարցը սպառված է։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է շախմատի համաշխարհային ֆեդերացիայի նախագահ Արկադի Դվորկովիչին հանդիպմանը մտքեր են փոխանակվել Հայաստանում շախմատի զարգացման հեռանկարների շուրջ։ Ընդգծվել են մեր երկրի շախմատային հարուստ ավանդույթներն ու դրանք պահպանելու եւ զարգացնելու կարեւորությունը։
Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանն ազատվել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնից, հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համաձայն սահմանադրության 133-րդ հոդվածի առաջին մասի, ինչպես նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 43-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի, Կարեն Աբրահամյանին ազատել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի պաշտոնից, ասված է հրամանագրում։ Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով օպերատիվ մարտավարական կայուն իրավիճակը պահպանվել է, սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն ԱԱՑ սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ Բեկ հատվածում ևս պահպանվել է կայուն մարտավարական իրավիճակ։ Հայաստանի զինված ուժերի և ԱԱՑ սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկայնքով և կատարում առաջադրված խնդիրները։ Համացանցում տեղեկություն է տարածվել, թե Արցախի Մարտունի քաղաքում ռուս խաղապահները ցանկանում են ապամոնտաժել Գարեգին Նժդեհի արձանը։ Տեղեկատվության ստուգման կենտրոնից հայտնում են Մարտունու քաղաքապետ Ազնավուր Սաղյանը, հերքել է լուրը, նշելով, որ տեղեկությունը իրականության հետ որևէ կապ չունի։ Նժդեհի արձան իր տեղում է։ Ռոբերտ Քոչարյանի և նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Արմեն Գևորքյանի գործով դատական նիստը այսօր հետաձգվեց, ներկա չէին ամբաստանյաներից ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Արմեն Գևորքյանը։ Գևորքյանի փաստաբան Էրիկ Ալեքսանյանը տեղեկանք է ներկայացրել, որ իր պաշտպանյալը առողջական խնդիրներ ունի և չի կարող ներկայանալ այսօրվա դատական նիստին։ Ներկայացված են նաև բժշկական տեղեկանք, որ Արմեն Գևորքյանը մայիսի 1-ից գտնվում է ստացիոնար բուժման մեջ։ Բուժումը կարող է տևել 10-ից 14 օր։ Հաշվի առնելով, որ առանց դատավարության մասնակցի դատական նիստը չի կարող տեղի ունենալ, այսօրվա նիստը հետաձգվել է և նշանակվել մայիսի 11-ին ժամը 13-ին։ Ոստիկանության ծառայողները թմրանյութի անօրինական շրջանառության հերթական դեպքն են բացահայտել։ Թմրանյութի իրացման մեջ կասկածվող տղամարդը բերման է ենթարկվել ոստիկանություն, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Օրերս ոստիկանության Նայիրիի բաժնի ծառայողներն ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտեցին։ Նրանք Երևանի Բեկնազարյան փողոցից թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով Opel Magnish-ի մեքենայով հանդերձ բաժին բերման ենթարկեցին Հրազդան քաղաքի Նարդոսի փողոցի 47-ամյամի բնակչի։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվեց բուպրենորֆին թմրանյութի նմանվող զանգված, ըստ բերման ենթարկվածի հայտնաբերվածը Սուբուտեքս էր։ Ավելի ուշ պարզվեց, որ թմրանյութը նրան 10,000 դրամով իրացրել էր Երևան քաղաքի 16-րդ թաղամասի 52-ամյամի բնակիչ, փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Իրավապահներն այցելեցին թմրանյութ իրացնողի բնակարան, հյուրասենյակում հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակ մեթադոն թմրամիջոցի նմանվող բյուրեղիա փոշիով, երկու պլաստմասե տարաս սուր հոտ ունեցող հեղուկով և մեթադոնի լուծույթով շիշ։ Թմրանյութի իրացման մեջ կասկածվող տղամարդը բերման ենթարկվեց ոստիկանության Նայիրիի բաժին։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դիմում գրություններից մինչև Թուրքի վճարում և համայնքապետի մոտ ընդունմելության գրանցում։ Հայաստանի 58 համայնքում այս ամենը կազմակերպվում է մեկ պատուհան սկզբունքով։ Քաղաքացիների սպասարկման միասնական գրասենյակներին են պատվիրակվել տեղական ինքնակառավարման և պետական մարմինների 60-ից ավելի գործառույթներ։ Նախատեսվում է ևս 10 համայնքում մինչև տարեվերջ թեթևացնել բնակիչների թղթաբանական հոգսերն ու նմանատիպ գրասենյակներ հիմնել։ Հողի հարկ, գույքի հարկ վճարում կատարում։ Առանց երկար հերթերի ու ժամանակի կորստի համայնքային պարտադիր վճարներն անում են քաղաքացիների սպասարկման գրասենյակում։ Փողը կանխիկով այլևս չեն վերցնում, ակունք համայնքում գործարքներն էլեկտրոնային են։ Ակունքը խոշորացված համայնքներից է, միավորում է 8 բնակավայր 9,500 բնակչով։ Սպասարկման գրասենյակում ոչ միայն շենքային պայմաններն են ավելի լավը, այլև հնարավորություն կա գործն ավելի հեշտ ու արդյունավետ կազմակերպել։ Բնակիչները ժամանակին մոտենում էին, նախ չգիտեին ուր գնային, պարտադիր պետքա մտնեին ընդունարան, համայնքի ղեկավարին մի հատ հարցնեին, ումը մոտենամ էս հարցի շուրջ,
Հիմա նախ այդ բոլոր խնդիրները լուծվում են մեկ սենյակով։ Մեկ պատուանի սկզբունքով գրասենյակում ընդունում են դիմումներ, գրություններ, տալիս են տեղեկանքներ, ամեն ինչ կարող է կապ ունենալ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Հիմա Հայաստանում այսպիսի 58 գրասենյակ է գործում, հիմնականում խոշոր ու խոշորացված համայնքներում։ Գրասենյակը, որ ունենք կենտրոնում կառուցված, ինքը բոլոր բնակավայրերում նույն համակարգչային տեխնիկայով զինված է եւ օպերատիվ կապ կա իրար միջև, որպեսզի բնակավայրում բնակիչը տեղեկանքները ինքը տեղում իր բնակավայրում ստանում է։ Համայնքներում հնարավորություն է ստեղծվում ստանալ նաև պետական ծառայություններ՝ կադաստրի, ոստիկանության, արդարադատության, արտաքին գործերի, միգրացիոն ծառայությանն ու պետրեգիստրին վերաբերող մոտ 6 տասնյակ գործառույթ կառավարության որոշմամբ պատվիրակվել է այդ գրասենյակներին։ Կադաստրի միասնական տեղեկանքային հայտնի տեղեկանքը մեր համայնքային գրասենյակներում մեր օպերատորները կարող են իրենց քաղաքացում յուղացում, որը շատ ավելի հեռու է, ասենք շշկենտրոնից, մարշկենտրոնից, որտեղ որ այսօր կադաստրի գրասենյակներ կան, որպեսզի դիմեն, ինքը կարող է տեղում այդ ծառայությունը ստանալ։ Ծառայությունների մատուցումը քաղաքացիներին առավել հասանելի ու թափանցիկ կառավարության առաջնահերթություններից է։ Մինչև այս տարվա ավարտը ևս 10 համայնքում ծրագրում են բացել քաղաքացիների սպասարկման գրասենյակներ։ Ճանապարհային անվտանգության բարելավման ծրագրով Հայաստանի տարբեր մարզերում ընթանում են բարեկարգման աշխատանքներ։ Ասֆալտապատումից բացի մեծ ուշադրություն է դարձվում հետագա անվտանգության ապահովմանը։ Փոխվում են տվյալ հատվածների երթևեկության կանոնները, արդիականացվում են ենթակառուցվածքները։ Երևան-Արմավիր ավտոճանապարհն է մոտ 1 ամիս է տարբեր հատվածներում երթևեկությունը միակողմանի փակ է։ Ճանապարհային անվտանգության բարելավման աշխատանքներ են իրականացվում։ Այս հատվածում առավել հաճախ են վթարներ լինում։ Նախագծման փուլում սերտ աշխատել են ճանապարհային ոստիկանության հետ, հաշվի են առել պատահարների մասին վիճակագրությունը։ Ճանապարհային դեպարտամենտի պատասխանատուները վստահեցնում են, խնդրին հիմնավոր լուծում են տալու։ Եթե ընդհանուր ասֆալտապատման աշխատանք չի, նաև վերաբերվում է փոսերի նորոգմանը։ Ոչ միայն բարելավման աշխատանքներ են, այլ նաև ենթադրում է ճանապարհային անվտանգության միջոցների ձեռնարկում։ Այս ճանապարհահատվածը մոտ 600 մետր է։ Աշխատանքները սկսվել են ապրիլի սկզբին, նախատեսում են ավարտել մայիսի կեսին։ Որակի ապահովման հարցում միջազգային ստանդարտներով են առաջնորդվել, սակայն հաշվի են առել նաև Հայաստանի կլիմայական պայմանները։ Օգտագործվում են այնպիսի տեսակի բիտումներ, որոնք որ նավություն են տալիս պլյուս 40, մինուս 25 ջերմաստիճանային տատանումների դեպքում, որ ճանապարհային ծածկը աշխատի, կոնկրետ նման ձևով կատարված աշխատանքների դեպքում ոչ պակաս 10 տարի կյանքի տևողություն է ունենալու։ Շինարարությունն ավարտելուց հետո վարորդները կառաջնորդվեն երթևեկության նոր կանոններով։ Երևան-Արմավիր ավտոճանապարհին ենք։ Այստեղ նորոգումից հետո կարևոր փոփոխություններից մեկն այն է, որ 16-րդ կիլոմետրին գտնվող շրջադարձը դառնալու է միակողմանի, ինչը նախկինում երկու կողմից էր, եւ հիմնականում այդ պատճառով էլ լինում էին հաճախակի վթարները։ Ճանապարհային նշանների ու անվտանգության իրազեկման գովազդային վահանակների տեղադրում, գծանշում, ասֆալտապատում, կանգառների կառուցում։ Հայաստանի ճանապարհների հիմնանորոգման ու անվտանգ երթևեկության ապահովման նպատակով 2021-ին նախատեսված են զգալի ծախսեր։ Դրանք կատարվում են պետական միջոցներով, վարկային ու դրամաշնորային ծրագրերի ֆինանսավորմամբ։ Ճանապարհային դեպարտամենտում ըստ բաժինների բաշխվածը 37 միլիարդ դրամ հիմնանորոգման համար պետ բյուջեով իրականացվող ծրագրերում, մոտավորապես 4.2 միլիարդ դրամ միջին նորոգման համար եւ վարկային եւ դրամաշնորային ծրագրերով մոտավորապես 16 միլիարդ դրամ։ Այս ընթացքում ճանապարհային անվտանգության բարելավման աշխատանքներ են իրականացվում նաեւ այլ վտանգավոր կետերում։ Երևան-Արմավիր ավտոճանապարհին 9 հատվածների նորոգում արդեն սկսվել է։ Շինարարության փուլը բաղկացած է 4 բաղադրիչներից, սա առաջին բաղադրիչն է, որտեղ նախատեսվում է իրականացնել 9 վթարավտանգ հատվածներում աշխատանքներ։ Առաջին բաղադրիչով նախատեսված է 3 չափաբաժիններում աշխատանքներ, մոտավորապես 770 միլիոն դրամի։ Ճանապարհային դեպարտամենտից վարորդներին հորդորում են համբերատար լինել։ Հայաստանը ճանապարհաշինության գործում համարձակ քայլերով առաջ է շարժվում։ Առանց երկար հերթերի ու ժամանակի կորստի առողջապահության ոլորտում ներդրվել է առցանց հերթագրման գործիք։ Քաղաքացիները պետպատվերով զննության եւ բուժման համար պարզապես պետք է այցելեն Armet AM կայք, ընտրեն բուժհաստատություն ու այցի օրը։ Էլեկտրոնային հերթագրման այս հնարավորությունը բաց կառավարման գործընկերության շրջանակում է հասանելի դարձել։
Ներկապահին մենք ուղարկում ենք վիրահատական ուղեգիր։ Վիրահատության համար պացիենտին ուղեգրելու ամբողջ գործընթացը մկնիկի մի քանի սեղմումով։ Արդեն 1 տարի պետ պատվերով ախտորոշման, բուժման, թղթաբանությունը միայն էլեկտրոնային է։ Ուղեգիր չկա, վերջացել են, սպասեք։ Նախկինում հաճախ հանդիպող այսպիսի ձևակերպումներն այլևս ակտուալ չեն։ Պահանջագիր ենք գրում նախարարությանը, որ մեզ այս երամսյակի համար տվեք 50 հատ ուղեգիր։ Կանխատեսելով, հա, ու կարող էր, որ այդ վերջի պահին մոտենային այդ մի օրվա ընթացքում 10 պացիենտ, 10-ին էլ իրոք պետք է շուտ տրամադրել, ոչ թե սպասել, որ մենք միացել պահանջագիրը գրենք, գնանք նախարարությունից վերցնենք, բերենք։ Ուղեգրին կից անհրաժեշտ փաստաթղթերով հայտնան անմիջապես հայտնվում է Արմեթ հարթակում։ Պետ պատվերով բուժ սպասարկման մասին ամբողջ ինֆորմացիան է այստեղ, բաց հասանելի բոլորին։ Բուժ հիմնարկներին հատկացված ֆինանսներից մինչև ամսական ծախս, ընդհուպ տեղեկատվություն ազատ մահճակալների մասին։ Իրականացված աշխատանքները մեզ թույլ են տալիս ապահովել արչապատ նախարարության համակարգի կողմից նաև թափանցիկությունը բարձրացնել մեր բնակչության շրջանում վստահությունը առողջապահության համակարգի նկատմամբ, քանի որ այն թույլ է տալիս էլեկտրոնային արագ եղանակով իրականացնել առցանց հերթագրումներ։ Էլեկտրոնային ուղեգրերով հերթագրումներ անելու պարտավորություն Հայաստանը ստանձնել էր բաց կառավարման գործընկերություն ծրագրով։ Մեխանիզմը կա, օգտվողները դեռ քիչ են։ Մինչդեռ համավարակի այս պայմաններում էլեկտրոնային հերթագրումը կօգնի խուսափել կուտակումներից վարակի դրա ումից չաշված որ խնայում է ժամանակ ռեսուրս։ Բարեփոխումը հատկապես հեշտացնում է մարտերից Երևան եկողների գործը։ Եթե ես Մեղրից եմ եւ ուղեգիր եմ վերցնում եւ գալիս եմ, որ ստանամ համապատասխան ծառայություն, ես ուղեգիրը պետք է վերցնեի, գայի Երևան կամ մարզ կենտրոն, ուղեգիրը ներկայացնեի, հերթագրվեի, հետո հետ գնայի, մի շաբաթ հետո նորից գայի, որ համապատասխան ծառայությունը ստանամ։ Հիմա այն 1 IT անհրաժեշտությունը մեջտեղից դուրս է գալիս։ Հեշտագրումը պարզ գրանցման սկզբունքով է, Արմեդում լրացվում է ուղեգրի համարն ու հեռախոսահամար։ Համակարգը ստուգում է տվյալներն ու առաջարկում հիվանդանոցների ցանկ, որոնք կարող են մատուցել անհրաժեշտ ծառայություն։ Պացիենտն ընտրում է նախընտրած բուժ հիմնարկը, հեռախոսին ստացված գաղտնաբառը մուտքագրելուց հետո հայտն ուղարկվում է, քաղաքացին էլ պետք է սպասի SMS ծանուցման, հաստատման կամ մերժման մասին։ Գովլիմիցում նաև ներառված է բուժ հաստատությունների հասցեները եւ հեռախոսահամարները, հնարավորություն է տալիս զանգել այդ համարներով, ճշտումներ անել։ Էլեկտրոնային գործիքների կիրառմամբ քաղաքացին բուժ սպասարկման որակի գնահատման հնարավորություն է ստանում, իսկ քաղաքականություն մշակողներն էլ անում են անհրաժեշտ հետևություններ։ Համակարգը թույլ է տալիս հավաքագրել ճշգրիտ տեղեկատվությունը ներքևից, բուժ ամբուլատորիաներից սկսած ԱՊ-ով, պոլիկլինիկաներով մինչև հիվանդանոց, եւ թույլ է տալիս մեզ վերլուծելով հասկանալ, թե ինչպիսի իրավիճակ է տիրում։ Պետ պատվերով ծառայությունների վերահսկողությունը կբարձրացնի բժշկական կազմակերպությունների պատասխանատվությունը, կբարելավի սպասարկման որակը։ Ամբողջությամբ անցում էլեկտրոնային առողջապահության Հայաստանում նախատեսված է 2023-ից։ 18 տարեկանից բարձր բոլոր անձինք կարող են անվճար պատվաստվել COVID-19-ի դեմ ցանկացած պոլիկլինիկայում անկախ գրանցման վայրից։ Պատվաստումները անվճար են նաև օտարերկրակաղակացիների համար։ Պոլիկլինիկաներում պատվաստումների համար հերթապահություններ են սահմանվել նաև շաբաթ և կիրակի օրերին ժամը 10-ից 16-ը, տեղեկացնում են առողջապահության նախարարությունից։ Նախարարությունից հորդորում են, որ պատվաստման համար պետք է նախապես զանգահարել պոլիկլինիկա և գրանցվել։ Հայաստանում 3 կատարվել է 3343 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 399 նոր դեպք, ունենք 635 առողջացած և 16 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 11106 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 996955 թեստավորում։ Իսկ Արցախի առողջապահության նախարարությունից հայտնում են, որ մայիսի 3-ին կատարվել է 50 թեստավորում, որի արդյունքում Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 6 դեպք։ Արցախում 2021 թվականի ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 6615 քաղաքացու հետազոտություն, որից 795-ի մոտ արձանագրվել է թեստի դրական պատասխան։
Իսկ այժմ աշխարհում կատարվող իրադարձությունների մասին Միացյալ Նահանգների Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահ սենատոր Բոբ Մենենդենսը Միացյալ Նահանգների Հայդատի Հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանի հետ զրուցել է Միացյալ Նահանգների կոնգրեսի եւ Սպիտակ տան հայոց ցեղասպանության ճանաչման մասին։ Այս գործում Ամերիկահայ համայնքի դերակատարման մասին խոսելիս Մենենդեսը նշել է, որ ճանաչման գործընթացն իրական վկայություն է Ամերիկահայ համայնքի եւ հայկական կազմակերպությունների մասն որապես հայ դատի հանձնախմբի, որը տասնյակներ շարունակ պնդել է հայոց ցեղասպանության ճանաչումն ու մերժել դրա ժխտումը։ Հայաստանի ու Արցախի մարտահրավերների մասին ամերիկացի սենատոր Բոբ Մենենդենսը իր լուրջ մտահոգությունն է հայտնել հայ ռազմագերիների առնչությամբ, որոնք դեռևս չեն վերադարձել Հայաստան։ Միացյալ Նահանգների Սահմանապահ Ծառայությունն ապրիլին օրական մոտ 6000 անօրինական ներգաղթյալի է ձերբակալել Մեքսիկայի հետ սահմանին։ Ներքին անվտանգության հարցերով նախարարության ներկայացուցչի հաղորդմամբ օրական մոտ 1500 անօրինական միգրանտի հաջողվում է խուսափել իրավապահների հետ հանդիպումից, թեև Սահմանապահ Ծառայությունը ֆիքսում է նրանց տեխնիկական միջոցների օգնությամբ։ Ապրիլի 20-ին Արիզոնայի նահանգապետ Դագ Դյուսին արտակարգտիրություն ռեժիմ էր հայտարարել Մեքսիկայի հետ Սահմանին և ազգային գվարդիա ուղարկել իրադրության կարգավորման համար։ Մայիսի 5-ին Միացյալ Նահանգները կփորձարկի Մինութմեն 3 միջ մարտամաքային բալիստիկ հրթիռը Վանդերբերգ ավիաբազայում, այս մասին ասվում է բազայի պաշտոնական կայքի մամուլի հաղորդագրության մեջ։ Հաղորդագրության համաձայն փորձարկման նպատակը արդյունավետության, պատրաստվածության և ճշգրտության գնահատականն է։ Եվ ամփոփ եղանակի մասին մայիսի 5-ին Հանրապետության ամբողջ տարածքում կդիտվեն տեղումներ անձրևի տեսքով, իսկ օդի ջերմաստիճանը մայիսի 5-ին կնվազի 7-ից 8 նիշով։ Ամփոփիչ թվարկման համար նախատեսել էինք այսքանը, հաջողություն։